Մինչ պաշտամունքը սկսել է սիրելի Աստծո ժողովուրդ, մի հատված կարդամ Սուրբ գրքից եւ հայմեր աղոթքով կանք Տիրոջ առջև։ Հովանու ավետարանից 1:6-ից կարդանք. Հաստզմե ղրգված մարդ մկար, որու անունը Հովանես էր։ Ասիգա վկայության համար եկավ, որպեսզի լույսի համար վկայե, որպեսզի ամենքը անոր միջոցով հավատան։ Ինքը չէր այն լույսը, հապա եկավ, որպեսզի լույսի համար վկայե։ Ճշմարիտ լույսը ան է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկ կլուսավորե։ Ինքը աշխարհի մեջ էր, եւ աշխարհը անով եղավ, բայց աշխարհը զանիգա չճանչծավ։ Իրեններուն եկավ, սակայն իրենները զինք չընդունեցին, բայց որոնք որ զինք ընդունեցին, անոնց իշխանություն տվավ Աստծո որդիներ ըլալու, որոնք կհավատան իր անվանը, որոնք ոչ այրունե եւ ոչ մարմնի կամք է, ոչ ալ մարդու կամք է, հապա Աստծմե ծնան։ Բանը մարմին եղավ ու մեր մեջ բնակվեցավ, եւ անոր փառքը տեսանք, հորմե միածին փառքի պես, շնորհքով ու ճշմարտությունով լեցուն։ Տեր Հիսուսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ։ Իսկապես ինքը աշխարհ եկավ, եւ մենք գիտենք, որ հրեաները չընդունեցին իրեն։ Դրանից հետո բայց կա, բայց որոնք իրեն ընդունեցին, անոնց իշխանություն տվավ։ Այսօր դու ընդունել ենք իրեն, եւ այդ իշխանությունը մեզ էլ է ուղված, որ մենք կոչվենք Աստծո որդիներ, փառք իրան։ Մենք այս ամենամեծ, ինչպես Պետրոս առաքյալը կսե, ամենամեծ պատվական խոստումները ուղված են բոլորիս, ուրեմն պինդ պահենք այդ ամենը, ինչ որ վերից է իջել, գնահատենք հոգևոր արժեքները, ինչ որ կա մեր կյանքում։ Փառք Հիսուսին, շնորհակալ ենք Տիրոջ ողորմության համար, որ մենք այսօր էլ Աստված մեզ պահել է եւ հավաքել իր ներկայության մեջ այն կենտանի խոսքը, որ եղբայրս սկսեց Հովանու ավետարանից։ Այդ խոսքով մեր թող սրտերը լեցվին, սկսած այդ խոսքերից եւ շարունակության մեջ ինչ-որ որ պատրաստել է Աստված այսօր սիրելիներ, մեր սիրտը մեր ականջների հետ սրտանց խոնարհեցնենք, որտեվ մենք եկել ենք այս վայր, Աստված մեզ բերել է փրկության ժառանգորդ դարձնելու։ Եվ տեսեք այստեղ, որ եղբայրը կարդաց Հովանու ավետարան առաջի գլխի մեջ, որ խոսքը ասում էր, որ սա վկայության համար եկավ, ասում է, որ այն լույսի համար վկայե, որ ամենքը նրան հավատան։ Եվ շարունակության մեջ 9-րդ խոսքից եմ կարդում, ասում է, այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհը։ Աշխարհումն էր, աշխարհը նրանով եղավ, եւ աշխարհը նրան չճանաչեց։ Իրանների մեջ եկավ, իրանները նրան չընդունեցին, բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ լինելու, նրանց որ նրա անունին հավատում են։ Եվ 13-րդ խոսքը ասում է, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից, ոչ մարդու կամքից, այլ Աստվածանից ծնվեցան։ Սիրելիներ, ուրեմն տեսեք 9-րդ խոսքից ասում էր, այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհը։ Գիտեք, մենք աշխարհի մեջ ենք եղել, ես չգիտեմ մենք ինչքան ենք ընկալել, հասկացել, այդպես խորը բացվել է, որ մենք մահվան ստվերի երկրի մեջ ենք եղել, չէ՞։ Եսայի մարգարության մեջ այդպես էր գրված, սիրելիներ, ու հիմա երբ որ դու դարձել ես դեպի կենտանի լույսը, Աստծո լույսը եկել է քո կյանքի մեջ, Աստված սկսել է լուսավորել։ Տեսեք 9-րդ գլխի Եսայի մարգարության 2-րդ խոսքը ասում էր,
խավարումը գնացող ժողովուրդը մեծ լույս տեսավ։ Մեծ մահվան ստվերի երկրումը բնակվողների վրա լույս ծագեց։ Եվ այստեղ ասում էր, այն է ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է։ Սիրելիներ, հիմա այդ ճշմարիտ լույսը, որ Քրիստոսով եկավ, Քրիստոսը եկավ, որպես լույս աշխարհի, եկել է, որ մեր հոգու աշխարհը լուսավոր է նրանց, որ նրան ընդունեցին։ Ավետարանը այդպես է ասում։ Նրանք, որ նրան ընդունեցին, հաղորդ դարձան այդ լույսին։ Ես գիտեմ, գուցե եւ ամեն մեկս կարող ենք այդպես վերլուծենք այն պահը, որ մենք դարձել ենք ասում եւ ընկալենք այդ պահը, հասկանանք, որ մենք իրապես զգացել ենք, որ մենք առանց Քրիստոսի կյանքի լույս չենք ունեցել։ Առանց Քրիստոսի մեր ներսի աշխարհը խավար է եղել եւ որտեղ խավար, այնտեղ տրտմությունն է, այնտեղ մահի իշխանությունն է տիրում, այնտեղ խնդիրները, հարցերը, ներքին այդ խնդիրները լուծում չունին։ Բայց այսօր Աստված եկել է մեր կյանքի մեջ ու լուսավորելով մեզի դարձրել է դեպի իրան եւ շարունակության մեջ, որ ասում էր նրանք, որ նրան ընդունեցին, իշխանություն տվեց Աստծո որդիներ լինելու։ Հիմա մենք այս խոսքի համաձայն Աստծո որդիներ ենք կոչվում, փառք Տիրոջը։ Բայց Աստծո որդիները, սիրելիներ, կարող է մեկը այդպես հլը շատ բաներ չգիտի, ասենք նոր է դարձի եկել, այն մյուսն է, որ շուտվանից է դարձի եկել, այդ ճանապարհի մեջ է մտել, որ Աստված մարդուն պիտի տանի ապաշխարության ճանապարհը, պիտի տանի փրկության ճանապարհ, պիտի տանի, այս խոսքերը պարապ խոսքեր չեն, որ լույսը եկավ աշխարհ, այս խոսքերը կենտանի խոսքեր են։ Հիմա Աստված այդ ճանապարհը պիտի տանի, որ այդ իրական լույսը ամեն մեկս սկսեն ճանաչել իրական լույսը։ Ինչ է լույսը եւ ինչ է խավարը, որի մեջ գտնվում ենք առանց Քրիստոսի, եւ ինչ է այսօր Քրիստոս կյանքի լույսը։ Սիրելիներ, մենք այսպես մեր ներքին աշխարհի մեր հոգու մեջ զգացել ենք, որ այդ լույսը մեզի արթնացրել է հոգեվոր բաների համար։ Հասկացել ենք, ընկալել ենք, բացվել այդ խորհուրդը, որ մենք իրապես խավարի մեջ ենք, իրապես մենք մեղքի մեջ ենք գտնվում։ Ավետարանն այս մասին շատ է խոսում, սիրելիներ։ Եզեկիել մարգարեության մեջ 16-րդ գլխում ասում էր. «Անցա կողքովդ, տեսա քեզ, արյանդ մեջ կողք տրվելիս, եւ ասեցի քեզ ապրիր»։ Եվ կրկնվում է խոսքը, այնտեղ ասում է ասեցի ապրի։ Հիմա մենք այդ ինչ այրան մեջ ենք։ Այն խավարներ, այն առանց Քրիստոսի վիճակներ, որ մենք ունեցել ենք մինչև Քրիստոսին դառնալը։ Եվ հիմա որ դարձել ենք սիրելիներ, շատ կարևոր բան է տեղ ունեցել, գիտեք, մեր կյանքի մեջ։ Այսօր Աստված կուզե հաղորդ դարձնել իր լույսին, կուզե հաղորդ դարձնել իր հետ։ Ով է ինքը իրականում, սիրելիներ, երբ որ Տերը միտեղ գալիս է, կյանքը գալիս է միտեղ, սկսում է ամեն ինչ կենտանացնել։ Դուք գիտեք, որ մենք մեռած ենք, մեղքերի հանցանքների մեջ, Էփեսացիս ծխտի մեջ այդպես է ասում, բայց ինքը մեզի կենտանացրել է։ Կենտանի լույսն է եկել, կյանքն է եկել, մեր հոգու աշխարհ, մի բան, որ մենք չենք գիտեցել։ Բայց այսօր Աստծո հրաշքն է կատարվել մեր կյանքի մեջ։ Քրիստոս կյանքի լույսն է եկել, որ մենք այլևս առանց լույսի չգալենք, որ մենք այլևս խավարի մեջ չգնանք, եւ հիմա որ աղորդ ենք դարձել լույսին, սիրելիներ, այդ լույսը իր գործը պետք է ունենա մեր կյանքի մեջ։ Ինչ պետք է անի այդ լույսը մեզի, որ մեզի պիտի ցույց տա, մեզի պիտի ավետարանի ճանապարհով տանելով, ավետարանի խորհրդի, ավետարանի խոսքերից եկած իմաստության մեջ ցույց տա մեզի, ով ենք մենք եղել եւ հիմա ինչի մեջ ենք գտնվում։ Որ մեկս անմասն չմնանք, որ մեկս անհաղորդ չմնանք այդ կյանքին ու կենտանի լույսին։ Սիրելիներ, այդ փառավոր լույսը, այդ հրաշք զորությունը մեր կյանքի մեջ բերել է, որ մենք այն հին մարդու բնույթի մեջ այլևս չմնանք։ Եվ այստեղ որ շարունակության մեջ ասում էր իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ կոչվելու, սիրելիները, Աստծո
որդիներ կոչվածները այլևս իրանք խավարի ժողովուրդը չեն։ Մի ուրիշ բան է հայտնվել, մի կյանք է հայտնվել, որը այդպես ավետարանն ասում էր, այդ խորհուրդը պահված էր դարերի մեջ այդտեղ, բայց դարերի վերջում հայտնվեցավ իր հոգով։ Մեզի տրվել է։ Հիմա մենք այդ լույսի մեջ ենք գտնվում, կյանքի մեջ ենք գտնվում, ու պետք չէ որ այլևս մեր վրա այդ խավարը տիրի, սիրելիներ։ Այլևս այդ խավարը, որ մեր սրտերի մեջ եղել է, Քրիստոսի շնորհիվ այսօր այդ խավարը լույսի է դարձել։ Մենք մեր մեջ եղած խնդիրները, մեր մեջ եղած խնդիրները մենք այսօր կարող ենք համարձակ բերենք Տիրոջ առաջ։ Ողորմություն խնդրենք, բացենք մեր սիրտը։ Սա գիտեք, Աստվածային այս ամեն ինչը կենտանի բան է, սիրելիներ։ Ու եթե կենտանի է, իրական է, ինքը իր գործը պետք է գործե մեր կյանքերի մեջ, որ մենք այդ տկարությունների մեջ չմնանք այլևս։ Եվ հիմա որ ավետարանը լուսավորում է մեզ, կյանքի ճանապարհ է առաջնորդում, ինչ է տեղի ունենում մեր վրա կամ մեր մեջ, ինչ այդպես բաներ են կատարվում մարդու ներսը։ Աստված, որ իրան հայտնել է այսօր ինձ ու քեզի սիրելիս, կուզե որ բերե այդ հոգևոր ճանապարհը։ Որ մեր ներսի մեջ եղած բոլոր հարցերի մեջ ինքը դառնա մեր ուղեկիցը, ինչպես Հովաննես ավետարան 14-ի մեջ է գրված, չէ, 14-ի 6 համարն ասում է, ես եմ ասում է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Քրիստոս կյանքի հայտնությունն այսօր բերել է, որ մենք այդ ճանաչողության ճանապարհը գնանք։ Հիմա այդ ճանաչողության ճանապարհը մտած մարդու համար ինչեր են կատարվում։ Ես ուղղակի մի փոքր տեղ կուզեմ Հռոմեացի 7-րդ գլխի մասին հիշեցնեմ, որ Հռոմեացի 7-րդ գլխում այսպես է գրված, առաջի համարը կարտամ, կամ չգիտեք, ասում է եղբայր, որովհետև օրենքը գիտեցողների հետ եմ խոսում, որ օրենքը մարդի վրա տիրում է, քանի որ նա կենտանի է։ Մինչև որ մենք Տիրոջը չենք դարձել, Աստծո օրենքը մեզ համար այդքան շատ կարևոր չէր, գիտեք։ Հələ կենտանի չէր, հələ չէր կենտանացել։ Բայց հիմա որ մենք դարձանք, Աստված ասում է իշխանություն տվավ Աստծո որդիներ կոչվելու, լույսը եկավ մեր աշխարհ, մեր ներքին աշխարհ լուսավորեց։ Գիտեք, մեր առաջի բանը, որ մտածում ենք երևի այն է, որ Աստված հայտնությունը իրական է, Աստված իրական է, Աստված կենտանի է, մեր ցանկությունը, մեր միտքը որն է, որ մենք ապրենք Աստծո ուզած կերպի, չէ։ Հիմա դարձել ենք Աստծուն, հայտնվել է Աստված, մարդու միտքը գիտեք ինչ է, ասում է ամեն ինչ անեմ, որ նրա կամքը կատարվի։ Ու առաջի բան, որ մտածում է ես ինչեր եմ պակաս թողել, ես չեմ ապրել առանց Աստծո օրենքի եմ ապրել, չեմ ունեցել աստվածային կյանքը, խորհուրդ եմ կյանքի մեջ։ Հիմա ես ինչ անեմ։ Մտածում ես Աստծո օրենքը կատարեմ։ Այսինքն ավետարանը տես ասում է կամ չգիտեք եղբայր, որ օրենքը գիտեցողների հետ եմ խոսում, որ օրենքը մարդի վրա տիրում է, քանի որ նա կենտանի է։ Հիմա որ մենք մեռած ենք, օրենքը չկար, բայց հիմա կենտանացել ենք։ Հիմա կենտանացել ենք, օրենքը հասել է մեր վրա, սիրելիներ։ Ու մենք ուզում ենք, ասում ենք, մտածում ենք, աղոթք ենք անում, օրենքը պահենք։ Ու այդտեղ իհարկե Սուրբ Հոգու հանդիմանությունն է գալիս, որ մեր ճանապարհները ուղիղ չեն եղել, չէ, մեր սրտերը սկսում են հասկանալ, ընկալել, որ մենք առանց օրենքի մի ժամանակ կարծես թե կենտանենք, բայց օրենքը եկավ մեր կյանքի մեջ, օրենքը կենտանացավ, ու հիմա ուզում ես օրենքը պահել, ինչպես պահես, սիրելիներ։ Եվ այստեղ ավետարանը Հռոմեացի 7-րդ գլուխ, ես մտածում եմ, սիրելիներ, որ մեզ ամենքից շատ անգամ միշտ կարդալ է պետք, գիտեք, որտեղ այստեղ բացատրում է, որ ասում է երկրորդ համարից ասում է, որտեղ մարդ ունեցող կինը իր կենտանի մարդի հետ կապված է օրենքով։ Ու եթե ուրիշ մարդի գնա, շնացողը կոչվի, բայց եթե մարդը մեռնի, օրենքից է, այդ ամուսնության օրենքից է ազատ է, ու այս օրինակով ցույց է տալիս, սիրելիներ, որ երբ որ օրենքի հետ մենք կապված ենք, օրենքը տիրում է մեզ վրա, իր իշխանությունը բանեցնում է, ցույց է տալիս, որ մենք չենք կարող այդ օրենքը կատարել։ Ցույց է տալիս, որ մենք օրենքը եկավ, Պողոս Առաքյալը շարունակության մեջ ասում է,
Տեսեք, 7-րդ համարից ասում է արդեն ինչ ասենք, օրենքը մեղք է, քավլից, եթե մեղք է, բայց ես մեղքը չէի գիտենա, եթե ոչ օրենքով։ Ցանկությունը չէի ճանաչի, եթե օրենքը չէր ասեմ մի ցանկանար։ Հիմա այստեղ 8-րդ 9-րդ համարներն ասում է մեղքը առիթ առնելով պատվիրանքով ինձանում ամեն ցանկություն գործեց, որտեղ առանց օրենքի մեղքը մեռած է։ Առանց օրենքի մեր ժամանակ մենք էլ ենք կենտանի ենք համարվում։ Չկար օրենքը մեզ համար, մենք կարծենք մտածում ենք կենտանի ենք։ Բայց հիմա որ դարձել ենք Աստծուն, սիրելիներ, Աստված հայտնությունը եկել է ու մեր նպատակը Աստծո օրենքը կատարելն է մեր կյանքի մեջ, չէ՞, ուզում ենք օրենքը կատարել։ Բայց մենք անզոր ենք օրենքը կատարելու, գիտեք, սիրելիներ։ Օրենքը ցույց է տալիս ճանապարհ, որ մեզի բերե Քրիստոսին։ Այստեղ շարունակություն ասում է, եւ ես առանց օրենքի մի ժամանակ կենտանի էի։ Այդպես գիտեի, թե ապրում էի կյանքի աշխարհի մեջը, բայց իրականում խավարի մեջ էի գնում, որովհետեւ լույսը չէր եկել իմ կյանքի մեջ։ Քրիստոս կյանքի լույսը չէր եկել, բայց այդ խավարն է տանջում էր, տրտմալի էր ինքը, տանջանք է խավարի մեջ քայլելը։ Ու այսօր մեր հոգուն ազատությունն է եկել, ուրախությունն է եկել, որովհետեւ Քրիստոսն եկել է մեր կյանքի մեջ ու հիմա իմ նպատակն ինչ է։ Օրենքը կատարեմ, որ հաճելի լինեմ։ Բայց երբ որ այս օրենքը սկսում է բացվել, սիրելիներ, բացում է նաև մի շատ խորը վիճակ, որ ես չեմ կարող օրենքը կատարել։ Ես չեմ կարող։ Բան չի Աստված օրենքը տվել։ Օրենքը ցույց տվեց, որ մենք մեղավոր ենք, սիրելիս, որ մեզ բերե այդ կենտանի լույսին, որ մենք կանք Քրիստոսին։ Այստեղ ասում է, եւ ես առանց օրենքի մի ժամանակ կենտանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենտանացավ, իսկ ես մեռա, եւ այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ինձ մահի պատճառ դարձավ։ Ինչի մեռա, որովհետեւ օրենքը ցույց տվեց, որ ես մեղավոր եմ, սիրելիս։ Ու գիտեք, հիմա շարունակության մեջ մարդը սկսում է պայքարել։ Բա ինչ անեմ։ Բա ինչ անեմ, որ այս օրենքից ազատվեմ։ Ինչպես անեմ։ Կարող է օրենքը ինձ համար մեռնի, սիրելիս։ Օրենքը չի մեռնի, դա Աստված դրել է։ Դրա համար այս գլուխը բացատրում էր սկզբում ամուսնության այդ կապը մարդ ու կնոջ միջև ու ասում էր, եթե մեկը մեռնի, մյուսը ազատ կլինի։ Հիմա այսպես շարունակության մեջ նորից բացատրելով, թե ինչ է կատարում մարդի ներսիդին, Պողոս առաքյալը մի բանի վրա էլ ուզում եմ ուշադրություն դարձնենք, որ ինքը պայքարում էր այդ օրենքը կատարելու համար, որտեղ լույսը եկել էր, որտեղ արդեն Սուրբ Հոգին սկսել է աշխատել մեր կյանքի մեջ, հանդիմանություն կա, ցավ կա իմ սրտի մեջ, ես կուզեմ ազատվեմ այդ հին բնությունիցս ներքին մարդուցը, որը անհնազանդ էր Աստծուն, բայց այսօր ինքը Աստծով կենտանացել է ու առաքյալը մի շատ կարևոր խորհրդի վրա ուշադրություն դարձնելով ասում է, որովհետև ինչ որ գործում եմ չգիտեմ, որովհետև ոչ թե ինչ որ կամենում եմ, այն եմ գործում, այլ ինչ որ ատում եմ, այն եմ գործում, սիրելիներ, տեսեք ինչ է ասում։ Ես շարունակություն է կարդամ, եւ եթե ինչ որ չեմ կամենում, այն եմ գործում, օրենքի համար վկայում եմ, թե բարի է։ Օրենքը ասում էր՝ մի արա, ու ես այն մտքով ուզում եմ չանեմ։ Արդ ուրեմն ոչ թե ես եմ գործում, այլ ինձանում բնակված մեղքը, որով եկել եմ։ Որովհետև գիտեմ, որ ինձանում, այսինքն իմ մարմնում մի բարի բան չի բնակվում։ Քանզի կամենալը կա իմ մոտ, բայց բարին անելը չեմ գտնում։ Այսօր մենք այսպես ենք մտածում, սիրելիներ։ Այսպես ենք հասկանում, որ արդ ուրեմն ոչ թե ես եմ գործում այն, այլ ինձանում բնակված մեղքը։ Որովհետև գիտեմ, որ ինձանում, այսինքն իմ մարմնում մի բարի բան չի բնակվում։ Այսօր մենք էլ ենք այսպես մտածում, սիրելիներ, թե մենք ասում ենք հələ սпасել է։ Կարող է միտեղ մի բան լավ ենեմ, մի բան ստացվի, Պես ենք, գիտեք, շատերս այդպես կերտանք, տարիներ շարունակ այդպես կերտանք։ Մտածենք, հələ մի բարի բան կա մեր մեջ, մի փոքր նշույլը մելը կա։ Բայց սիրելիներ, բարին չէ մեզի, այդ բանը, որ մեր մեջ գտնվում է, մենք համարում ենք, թե բարի է, այդ բարին մեզի չի փրկում։ Գիտեք։ Իհարկե, այն օրինակը կար, որ տաճարի մոտով անցնելով աշակերտներն ասում են, նայելը, նա ինչ հիանալի շինություն է, ինչ գեղեցիկ է։ Տերը ասում էր, քարի վրա պետք է չմնա։
Դա հոգևոր տաճար էր, դա իմ մարդու հոգու տաճարն էր։ Այն մեկ հարմը չկար ընդեղ պիտանի։ Իսկ մենք այսօր շատերը սկսենք, երևի էլա այս բանը լավ է մեր մեջ։ Բայց այստեղ գրվածքը ինչ է ցույց տալիս։ Առաքյալ շարունակում է ասում է, քանզի ոչ թե բարին, որ կամենում եմ անում եմ, այլ չարը, որ չեմ կամենում, այն եմ գործում։ Ուրեմն, եթե այն, որ չեմ կամենում, ես այն եմ անում, էլ ես չեմ անում, բայց ինձանում բնակված մեղքը։ Ուրեմն գտնում եմ այդ օրենքը, որ երբ ես կամենում եմ բարին անել, չարը իմ մոտ կա, որովհետև ես հավանում եմ Աստծո օրենքի ներսի մարդով, բայց տեսնում եմ ուրիշ օրենք, տեսեք արդեն եկանք են օրենքին։ Իմ անդամների մեջ, որի մտքի օրենքի դեմ պատերազմում ինձ գեր է բռնում այն մեղքի օրենքով, որը իմ անդամներումն է։ Հիմա այդ մեղքի օրենքը տիրում էր բոլորիս մեջ։ Ու մենք էլ մտովի դարձել ենք, արդեն բացվել է հոգուս աշխարհը ցանկությունով լսել է, սեր է լսել Աստված։ Ուզում եմ Տիրոջ օրենքը կատարեմ, բայց մենակ էլ մտքով։ Ու երբ որ տեսնում եմ, որ մտքի ու մարմնի պատերազմը ուժեղ է, ու մարմնի օրենքը կեր է վերցնում ինձ, ինչ եմ անում սիրելիս։ Առաքյալը այստեղ 24 խոսքի մեջ աղաղակում է ասում, գիտեք։ Ասում է, ես ինչ խեղճ մարդ եմ, ով կապրեցնե ինձ այս մահի մարմնիցը։ Ով կարող է ապրեցնել սիրելիներ։ Այստեղ մենք տեսնում ենք, հասկանում ենք, որ ապրեցնողը եղավ Տերը։ Ինչու Տերը խաչվեց, գիտենք։ Խորը հասկանում ենք, Տերը խաչվել է, շատ մարդ լսելով Տիրոջ խաչելության մասին, որ ասում ենք, վկայում ենք, այ գսե մեռնի իրան։ Սիրելիներ, Աստված մեզի համար է մեռել։ Մեզի համար մեռել է, որ այդ օրենքից է մեզի ազատ է, որ այլևս օրենքի իշխանությունը չտիրի մեր վրա։ Մենք էլ ընդուներով նրա խաչելությունը մահը, մենք էլ մահանում ենք նրա հետ խաչի վրա, գիտեք։ Ու այստեղ մենք ազատվում ենք այդ օրենքից։ Ու եթե ես ընդունել եմ խորը, այդ ճանաչողությունը կա, դու այլևս այդ հին մարդու իշխանության մեջ ես։ Այնպես Հովաննես ավետարանի մեջ գրված էր, ասում էր իշխանություն տվավ նրանց Աստծո որդիներ կոչվելու։ Եվ 14 խոսքը ասում էր 13-ը, որոնք ոչ արյունից, ոչ մարմնի կամքից եւ ոչ մարդի կամքից, այլ Աստվածանից ծնվեցան։ Տեսակ, այստեղ մի հատ բնություն ծնվավ մեր մեջ։ Քրիստոս նոր բնությունը ծնվավ, որ մենք այլևս Այն հին մարդուն չենք պատկանում, հին մարդու ուսածները իշխանություն ունենք չենելու։ Ճիշտ է, հին մարդը հələ կա, հələ պետք է շարունակե մեզ հետ գալը, բայց արդեն նոր մարդն է ծնվել սիրելիս։ Երբ այդ ծնունդը երբ է մարդը հասկանում, ընկալում, երբ որ սկսում է աղաղակել, երբ որ աղաղակում է, երբ որ այս ճանապարհով գնում է, որ ամեն բանի մեջ Տիրոջը հաջողցն է, սկսում է աղաղակել, բացվում է խաչի խորհուրդը, բացվում է, թե Քրիստոսը ինչի եկավ, Տերը ինչի եկավ, չարչարվավ, խաչվեցավ ու հիշում եք խաչի վրա ինչ ասեց։ Ամեն բան կատարված է։ Ամեն բան կատարվել է հոգևորի համար։ Եվ եթե ես հոգևորն եմ փնտրում, մարմնավորը կգա հետևից, սիրելիներ։ Մարմնավորի համար չենք մտածում։ Այսօր ուզում եմ, որ մենք ընկալենք այս բանը շատ խորը, որ այս պատերազմը մենք հասկանանք, մեր մեջի աղաղակը հասկանանք, որ Քրիստոս կյանքն է եկել մեր մեջ։ Մենք այլևս այդ հին բնությունը, ինչ որ կա սիրելիս, այսօր թող ավետարանը բացե մեզի։ Եթե քո հայացքը ուղղում ես Տիրոջ խոսքին, ավետարանը կաշխատի քեզ հետ։ Սուրբ Հոգին քեզ հետ կգնա, կտանի այդ ճանապարհը ամեն պարագաներիդ մեջ, եթե դու ուզում ես Տիրոջից լսել, հասկանալ, հարց ես ուղում, Տեր, այս վիճակից մեջ հայտնիր ինձ, ինչն է, քո խոսքը ցույց տուր, ավետարանը քեզի կբացե սիրելիս։ Քեզի կուղորտե այն ճիշտ ճանապարհը, որտեղ Տերն ասում էր, ես եմ ճանապարհը, չէ՞, ճշմարտությունը, կյանքը։ Ոչ թե այսօր այս մի փոքր պատառը հասկացանք, գնացինք, այլ մենք հասկացանք, որ մեր կյանքը Քրիստոսով է։ Ու նոր ծնված մարդը կարիք ունի միշտ ավետարանի խոսքով սնվելու, ավետարանով վերլուծելու իր ընթացքը, հայելու մեջ տեսնի իր ներսը բացի ավետարանի խոսքի Տիրոջ առաջ, որ իր այդ ներքին կառույցը հոգևոր դառնա սիրելիներ։ Ու եթե այսօր ես կաղում եմ, ունեմ պակասություն, թերություն, թող Տերը օգնի, ուր նայենք, ում մտիկ ենք, Տեր ջան,
մի տեղ ունենք նայելու։ Մենք բոլորս էլ ունենք հարցեր, ներքին վիճակներ, խնդիրներ, բայց լույս է եկել է, սիրելիներ, լույս է եկել է ամեն մեկիս հոգու աշխարհ, որ դու այլևս խավարի մեջ չմնաս։ Ու այդ կյանքի լույսը հենց տանում է այն ճշմարիտ կյանքի մեջ, որը իրական է Քրիստոսով։ Մենք գուցե եւ շատ մարդ կա, այդպես հələ որ նոր է դարձի եկել, կարծես քնի մեջ, մրափի մեջ լինի, հələ կարող է եւ չի ընկալում, որ Քրիստոսը իրական է, սիրելիս։ Հոգևոր կյանքը իրական է ու ավելի բարձր է, քան մարմնավորը։ Բայց երբ կհասնի սա քեզ, երբ որ դու հաղորդ ես իր հետ, երբ որ դու այս ճանապարհի մեջ սկսում ես կայանալ, երբ որ սկսում ես ճանաչել այդ ներսի մարդուն, որ ինքը հակառակ է Աստծո օրենքին, երբ որ Աստծո խոսքի մուրճը աշխատում է քո սրտի հետ, կոտրում է քո ներսը, խոնարհվում ես եւ Աստված խոնարհներին բարձրացնում է։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելիներ։ Այսօր մենք եկել ենք խոնարհվելու եւ ինչ խոսք էլ որ պատրաստել է Աստված, վստահ եղի, որ Սուրբ Հոգին տեսնում է քո ներսը, ինչ է քեզի պետք, ու այդ գործը սկսում է իր խոսքով, իր ներկայությունով կատարել իմ ու քո կյանքի մեջ։ Տիրոջ անունը փառավորվի։ Տիրոջ անունը փառավորվի, քրոջան եղբայրնչեն։ Աստված ամեն մեկի սորշն է։ Ինչպես եղբայրը ասեց, օրենքը եկավ, որպեսզի ցույց տա մեր մեղավոր բնությունը։ Օրենքի բարությունը սա, որ ցույց է տալիս մարդու անկարող վիճակը, մարդու ներսի բնությունը։ Քրոջան եղբայրնչեն, օրենքի լոկ բուն նպատակը նա չէ, որ միայն ցույց տա մեր մեղավոր բնությունը, այլ օրենքի նաև նպատակը մեկն է, մեզ հասնի Քրիստոսին եւ Քրիստոսի շնորհքը մեզ մեր հին բնությունից ազատ է։ Մենք շատ անգամ խոսում ենք խոստովանության վրայով, շատ անգամ խոսում ենք թողության եւ ազատագրման մասին։ Այսօր մարդը կարող է շատ անգամ մեղանչել, խոստովանվել եւ թողություն ստանալ։ Բայց սա հարցի լուծում չէ, ասո նպատակը մեկն է, որ մարդը ազատվի։ Հիշում եք, Հովանու ավետարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոս ինչ էր ասում. կճանաչեք ճշմարտությունը եւ ճշմարտությունը ձեզ կազատի։ Այսինքն օրենքի բարությունը սա է, որ ես եւ դու ճանաչենք ճշմարտությունը։ Այսօր մենք կարողանանք սա տեսնել։ Թող Տիրոջ անունը փառավորվի, բայց այսօր սրտից դրված է խոսել մեկ ուրիշ մտքի վրայով։ Ես երկու անգամ խմբի պաշտամունքին անդամականին խոսել եմ աղոթքի վրայով եւ ես կուզեմ անդրադառնալ նորից աղոթքին։ Քուրեջան, եղբայրնչան, այսօր ամենամեծ խնդիրը հետեւյալն է, որ մենք շատ անգամ աղոթում ենք, բայց աղոթքի պատասխան չկա։ Ինչ է։ Որն է պատճառը։ Այսօր նայում ես դժվարությունները շատ են, խնդիրները շատ են, բայց քուչան, եղբայրչան, Աստված մեզ չի կանչել, եւ չի հորդորում, որ մենք աղոթենք եւ աղոթքը անպատասխան մնա։ Կարճ կանդրադառնամ, թե որ դեպքում է աղոթք ընդունելու Աստծո առաջին եւ կա մեկ միտք, որ վրա ուզում եմ կանգ առնել տերունական աղոթքի մեջ։ Ինչ էր ուզում ասել ամենակալ Աստծո խոսքը։ Եղբայրներ, քույրեր, ես միշտ ասել եմ, եթե աղոթքը այսօր մեր կյանքի մեջ չի ծնվում Քրիստոս կարիքից եւ Քրիստոս պահանջից, իմացած եղեք, որ մնացած հարցերի մեջ պատասխան չի լինելու։ Երբ որ նայում ենք Սուրբ Գրքի մեջ, այդ մտքին բազում անգամ անդրադարձել եմ 80 Սաղմոսի 4-րդ համարում Ասապը հետևյալ խոսքն էր ասում. ով զորաց Տեր Աստված, միջև երբ կբարկանաս քո ժողովրդի աղոթքի վրա։ Իսկ բարգության հիմքը ո՞րն էր։ Առաքյալ 28-ին համարի մեջ գրված է, ով որ մերժե իր ականջը օրենքը լսելուց, նրա աղոթքն անգամ գարշել է։ Որ օրենքի մասին է խոսում Տերը, աղոթքի։ Եվ Մատթեոս 6:33 համարի մեջ Աստված բացահայտում է այդ օրենքը եւ ամեն մեկի սովորում սրան։ Սակայն առաջ, խնդրեք, երկինքի արկայությունը, անոր արտարությունը, մնացած բաները կտրվի ձեզ։ Ուղղակի
Եթե այսօր մենք կարողանանք մեր աղոթները լսել եւ տոկոսային հարաբերությամբ նայենք, 90% մնացած բաներն է, միգուցե 5 կամ 10% երկինքի առկայությունը եւ անոր արտարություն։ Աստված չի ասում, որ քո հոգսերի, խնդիրներիդ, խնդիրներիդ համար չաղոթես։ Չեսօր քո աղոթքի պատասխան կտրվի միայն այն դեպքում, երբ որ այս օրենքը պահես։ Այսինքն քո համար առաջնայինը պիտի լինի երկինքի առկայությունը։ Մատթեոս ավետարան 11-6 համարի վերջնամասում այսպես է գրված. «Եվ թե իրեն խնդրողներին վարձահատույց կլինի»։ Եթե քո խնդրվածքը ինքը չէ, իրենից է առաջնայինը, ուրեմն իմացիր, որ Աստված վարձահատույց չէ։ Թող Տերը օգնական լինի մեզ ամեն մեկից եւ ողորմություն անե։ Երկրորդ դրվագ, երբ որ մենք նայում ենք ինչի համար աղոթքին պատասխան չկա, հիշում եք 66-րդ Սաղմոսի մեջ Դավիթ թագավորը, ներողություն, թագավորը ինչ է հորդորում եւ ինչ է ասում ինձ եւ քեզ, կարդամ այդ խոսքը 66-ի 18-19 համարներում գրված է. «Եթե ես անօրենություն տեսնեի իմ սրտում, Տերը չէր լսին, սակայն Աստված լսեց եւ իմ աղոթքի ձայնին մտիկ արավ»։ Կարդում եմ եւս մեկ համար, որը գրված է Հոբի 16-րդ գլխի մեջ, նայեք ինչ է ասում Հոբը 16-ի 17 համարում ինձ եւ քեզ։ Հոբ 16 17 համար գրված է. «Թեև ձեռքերումս անօրենություն չկա եւ աղոթքս մաքուր է»։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, Մատթեոս ավետարանի մեջ մենք կարդում ենք, երբ որ ընծան է սպերում սեղանի առաջ, ու քիշես թե եղբայրդ քո դեմ բան ունի, գրված է հաշտվիր, նոր եկ ընծան մատուցանիր։ Այսինքն քո աղոթքը չի լսում, երբ որ խնդիր կա։ Հոբը սա էր ուղղորդում մեզ ամեն մեկիս։ Բայց ես անդրադառնում եմ հետևյալ մտքին, քուրջ ջան, եղբայրներ ջան, երբ որ մենք կարդում ենք, ուշադրություն դարձեք, կան աղոթներ պատասխան է տրվել, բայց կան աղոթներ, որոնք որ պատասխան չեն ունեցել։ Հիշում եք Աննայի աղոթքը։ Առաջի թագավորած առաջի գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք 9-րդ համարից գրված է, որ Աննան եկավ եւ աղոթք էր անում Տիրոջը։ Աննան զավակ չուներ։ Ուշադրություն դարձեք, Աննայի աղոթքի հիմքում ընկած չէր հետևյալ միտքը, թեպետև երբ որ մենք կարդում ենք Աննայի աղոթքի պատասխանը ստանալուց հետո երկրորդ գլխում Աննան ինչ խոսք է բերում, ուշադրություն դարձեք, բայց Աննայի միտքը սա չէր, հետևանք եղավ սա, Աննան ինչ էր աղոթում եւ ինչ տեղի ունեցավ։ Երկրորդ գլխի առաջի համարից եմ կարդում, առաջի թագավորած։ Եվ Աննան աղոթք արավ եւ ասաց. «Իմ սիրտն ուրախացավ Տերովը, իմ եղջյուրը բարձրացավ Տերովը, բերանս իմ թշնամիների վրա լայնացավ, որտեղ քո փրկությունով ուրախացա»։ Մենք երբ որ մենք նայում ենք Աննայի կարգավիճակի մեջ, հիշում եք, Փենանան կրկռում էր։ Այսինքն Աննայի ամուսնու Եղկանայի երկրորդ կինը կամ առաջի կինը Փենանան զավակներ ուներ, Աննան չուներ։ Եվ ամեն անգամ Աննային ինքը կրկռում էր եւ ասում է բերանս լայն բացեցիր, այսինքն հետեւյալն է, որ ես կարող եմ խոսել, արդեն երեխա ունեմ, բայց Աննայի աղոթքի սկզբի աղոթքի հիմքը սա չի եղել։ Աննայի աղոթքը հիշեք ինչ էր ասում. եթե քո աղախնի չմոռանաս, քո աղախնի աղոթքը լսես եւ քո աղախնին արու զավակ տաս։ Ինչի համար է արու զավակ ուզում։ Վստահ եմ ինքը տեսել էր հեղիի որտկանց որ ճիշտ ապրելակերպը, որ ասուն հաճելի չէր, եւ ինքը ուզում էր արու զավակ, որ տար Տիրոջը, որ Տիրոջ տան մեջ մեծանար եւ Տիրոջը ծառայեր։ Հարցը հետեւյալն է. Աննան ինչ գիտեր, եթե Աստված իրեն զավակ տար, դրանից հետո զավակ կունենար թե չէ։ Ինչ էր գնում այս վիճակին։ Ինչի համար էր պայման կապում ամենակալ Տիրոջ հետ։ Իրեն նպատակ առաջին ասոյթ տունն էր, ասոյթ տան նախանձը։ Թող Տիրոջ անունը փառավորվի, եւ երբ որ մենք կարդում ենք Սուրբ Գրքի մեջ Նեհեմիան աղոթք կերեց, Աստված Նեհեմիայի աղոթքը լսեց, Երուսաղեմի պարիսպները, դարպասները վերականգնվեց։ Հոբի աղոթք, երբ որ մենք նայում ենք Հոբը աղոթեց, վերջնական պատասխանը ինքը առավ կամ հիշում եք, գրված է հետեւյալը, որ Հոբի բարեկամները եկան, ասո առաջին Աստված իրենց չլսեց։ Եվ ինքը ուղղորդեց ասելով գնացեք իմ Հոբ ծառայի մոտ, որովհետև դուք
ուղիղ չխոսեցիք իմ վրայով, ինչպես որ խոսեց իմ հոբ ծառան։ Եվ ուշադրություն դարձրեք գրված հետևյալը։ Եվ ասված հոբի աղոտ կլսեց։ Երբ։ Երբ որ հոբի կյանքում ամեն բան այնպես էր, ինչպես որ ասված էր ուզում։ Պատկերացրեք, այդ բարեկամները գալիս ցավեցնում են իրեն։ Միգուցե եթե ես եւ դու լինենք, չաղոտենք, բայց հոբը աղոտեց։ Եվ 42-ի 10 համարը մեջ գրված է եւ Եհովան ետ դարձրեց հոբի կերությունը, երբ որ նա իր ընկերների համար աղոտեց։ Այսինքն ասված ցույց է տալիս աղոտքի պատասխան։ Բայց ես անդրադառնում եմ հետևյալ մտքին։ Մատթեոս ավետարանի մեջ ավետարաններում ամենակալ ասված ինչ է ասում մեզ։ Ղուկաս ավետարան 11-րդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք, գրված է առաքյալները մոտեցան Հիսուսին եւ ինչ ասեցին. Տեր, մեզ աղոտել սովորեցու։ 11-ի առաջի համարը։ Եվ եղավ որ միտեղ աղոթք էր անում, երբ որ դատարեց իր աշակերտներից մեկ ասաց նրան. Տեր, սովորեցում ես աղոթք անել, ինչպես Հովհաննեսն էլ իր աշակերտներին։ Եվ գրված է, որ Տեր Հիսուս Քրիստոսը հայր մեր աղոթքը սովորեցրեց։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, այսօր ես եւ դու ամեն օր մի քանի անգամ հայր մեր ասում ենք։ Հայր մեր, որ երկնքումն ես։ Մենք փաստում ենք, որ մեր հայրը երկնքումն է, դավանում ենք, որ ինքը կա եւ կենտանի է, ինքն է ամեն ինչի Տերը։ Բայց հարցը հետևյալն է, երբ որ ասում ենք հայր մեր, որ երկնքումն ես, հավատում ենք, որ Աստված մեզ հետ է եւ տեսնում է։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, մենք մարդկանց վկայում ենք, մարդկանց ասում ենք։ Մատթեոս ավետարան 28-րդ գլուխ 20 համարը մեջ Տեր Հիսուս Քրիստոս ինչ ասեց. «Մինչև աշխարհի վերջ ես ձեզ հետ եմ»։ Մի հարցը ուղղված է ինձ, եթե Քրիստոս ինձի հետ է, եւ երկնքից հայրը տեսնում է, ինչ կյանքով եմ ապրում ես։ Երբ որ ես ատում, տատում եմ, պամպասում եմ կամ չարախոսում եմ, երբ որ մեղք եմ գործում, որից է մեկը չկա կամ մտքիս մեջն եմ չարություն անում, Աստված տեսնում է, թե չէ։ Բայց մենք ասում ենք, հայր մեր, որ երկնքումն ես։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, այսօր լուրջ է խնդիրը, գիտեք։ Շատ անգամ մենք, երբ որ այս խոսքերը ասում ենք, փաստորեն գալիս է, որ լոկ միայն խոսք է, ոչ թե իրականություն։ Մեկ մտքի վրա եմ շատ երկար ուզում կանգառնել, շարունակության մեջ գրված է, քո թակավորությունը կա, քո կամքը լինի։ Ինչպես երկնքում, այնպես երկրի վրա։ Հիմա երկրի վրա այս դաշտերի, սարերի, անտառների վրա է, այս մասին է խոսքը։ Մեր մեջ քո թակավորությունը կա, քո կամքը լինի։ Այսօր Աստծո նպատակ հետևյալն է, որ իմ եւ քո կյանքի մեջ իրեն թակավորությունը լինի։ Իրեն օրենքը, իրեն շնորհքը։ Եղբայրը որ խոսեց օրենքի մասին, քուրջ ջան, եղբայրներ ջան, ամենակալ Տիրոջ բուն նպատակն է սա, որ մեր մեջ այդ կյանքը ձևակերպի վերստին ծնունդ, ինչի համար։ Որն է վերստին ծնունդի բուն նպատակը։ Վերստին ծնված մարդը ինչով է ապրում։ Նիկոդեմոսին ինչ ասես։ Նիկոդեմոսը կեղտոտ մարդ էր, գող ավազակ էր։ Օրինաց վարդապետ, սինագոգի անդամ, 3 անգամ Սուրբ Գիրքը խոսում է Նիկոդեմոսի մասին։ Նիկոդեմոսը երբ որ եկավ Հիսուսին, ինքը փաստում էր, որ Հիսուս երկնքից եկե։ Եվ այդ ամենը որից է մեկը չէր կարող անել, եթե երկնքից եկած չլներ, եթե Աստծուց մեջ չլներ։ Ինչ էր ասում։ Հովհաննես ավետարան 3-րդ գլուխ 2-րդ համարից։ Սա գիշերով Հիսուսի մոտ եկավ եւ ասաց. «Ռաբի, գիտենք, որ Աստվածանից վարդապետ ես եկել»։ Որտեղ ոչ ոք չէր կարող այդ նշաններն անել, որ դու ես անում։ Ուշադրություն դարձրեք, ինքը ընդունում է, որ Հիսուսը Աստվածանից է։ Բայց հետաքրքիր է, այդ գովեստին փոխարեն Հիսուս ուրիշ բան պատասխանեց։ Ասելով հետևյալը, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող ինքը Աստծո արքայությունը տեսնել։ Եթե հոգու ձեռքերից չծնվի, չի կարող Աստծո արքայությունը մտնել։ Ինչն է ջուրը եւ ինչն է հոգին։ Քուրջ ջան, եղբայրներ ջան,
Ամենակալ Տիրոջ նպատակը սա է, որ մեր մեջ այդ Աստծո օրենքը ձևակերպվի։ Աստվածային կյանքը լինում է բարակա, այսօր երբ որ խոսում են մարդիկ կան, որոնք որ փակագծերի մեջ շնորհքի վարդապետներ են, մարդկանց երբ որ տեսում հարցում են, էլի դուք նորից օրենքի տակ եք։ Ո՞րն է օրենքը։ Օրենքի համար Պողոս առաքյալն ասում է սուրբ է, կատարյալ է։ Օրենքը եղավ դաստիարակ Քրիստոսին բերելու։ Օրենքը բացահայտեց մարդ բնությունը ով է։ Եթե օրենքը չլինի, մենք երբեք չենք կարող տեսնել ով ենք մենք։ Օրենքը ցույց է տալիս քո մեղավոր վիճակը եւ անկարող վիճակը։ Այսօր շնորհքի տակ մարդիկ հասկանում են հետեւյալ միտքը. իրանք օրենքի տակ չեն, շնորհքի տակ են, ինչ էլ որ անեն, Աստված ներելու է։ Ոչ սիրելիս, ինչ է շնորհքը։ Շնորհքը նվեր, պարգև, ողորմություն Աստծո կողմն է։ Երկինքը փակ էր, որից է մեկ վիճակ, որից է մեկ մարդ չէր կարող երկինքը բացել։ Մարդ Աստված հարաբերությունը խզված էր։ Երկինքը բացվավ Քրիստոսի շնորհիվ։ Աստված մեզ ողորմություն արեց մեզ, պարգև իր որդին տվեց։ Այսօր շնորհքը ուրիշին չի տատում, շնորհքը ինքն իրեն է տատում։ Եթե դու շնորհքի տակ ես, քեզ ես տատելու եւ ոչ թե ուրիշ մեկին։ Ինչ էլ լինում է քո կյանքի մեջ, հիշիր սա օրենք է, որից է մեկը մեղավոր չէ, մեղավորը դու ես։ Ինչի համար ես խնդիրը ստեղծում։ Լավ, այդ մարդը ինչ էլ ուզում է անի, Աստված է թույլ տվել։ Ինչի համար, որպեսզի ցույց տա քո իրական պատկերը կամ վիճակը։ Ինչևից է չեմ ուզում շեղվել մտքից, ասում է քո թակավորությունը կա եւ քո կամքը լինի։ Իսկ որն է Աստծո կամքը։ Առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ համարի մեջ գրված է Աստծո կամքը քո սրբությունն է։ Աստված ընդամենը մեկ կամք ունի մարդու վրայով, որ մարդը սուրբ կյանք ապրի, որ մարդը ժառանգի հավիտենություն։ Եվ նույն առաջի Թեսաղոնիկեցի 5:18-ի մեջ գրված է. ամեն բանի մեջ գոհացեք, որովհետև սա է Աստծո կամքը ձեր վրա Հիսուս Քրիստոսում։ Ամեն բանի մեջ գոհացեք։ Հիմի հարց, ամեն բանի մեջ գոհանում ենք մենք։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, երբ որ մենք նայում ենք, մենք շատ անգամ աղոթում ենք եւ Աստված մեր աղոթներին պատասխանը տալիս է։ Մենք երբ ենք գոհանում Տիրոջից, երբ որ աղոթքին պատասխան կա, երբ որ մեր սրտի ուզածից է այդ պատասխանը։ Ես շատ անգամ խոսում եմ Հռոմեացիս 12-ի 2-րդ համարը, որ ասում ենք ինչն է Աստծո կամքը։ Աստված ինչ է մեզ բացահայտում եւ բերում։ Եթե ես այս աշխարհի կերպարանքը չունեմ, իմացած եղեք, որ Աստված կտա այն ամեն ինչ որ պետքն է։ Մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ նորոգվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որ դուք քնեք թե ինչն է Աստծո կամքը, բարին, հաճելին, կատարյալը։ Հոբը 42-րդ համարի մեջ ասում էր. Աստված ինձի հրաշալի բաներ կներ, բայց ես չէի հասկանում։ Տիրոջ անունը փառավորվի, որ այսօր մեր կյանքի մեջ իրեն կամքը լինի։ Մեր հանապազորը հացը տուր մեզ այսօր։ Այսօր մարդկությունը առաջինը խորհրդացում է այս մտքի տակ մարմնավոր հաց, ոչ սիրելիս։ Աստված խոսում է հոգևոր հացի մասին։ Մարմինը կարիք ունի կերակրվելու։ Եվ ինչ եք մտածում, հոգին կարիք ունի կերակրվելու, թե չէ։ Իսկ որն է հոգու կերակուրը։ Այսօր ես եւ դու մարմնի համար ամեն բան անում ենք, որ ամենալավը տանք մարմնին, լավը ուտենք, բայց հոգու մասին մենք մոռացել ենք։ Մարմինը հոգու չունի, շահ չունի, հոգին է կենթանացնողը։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, մենք սա լավ գիտենք ես համարը շատերին մենք ենք սովորեցնում ասում, բայց հարցը հետեւյալն է. մարմնի մասին ենք շատ մտածում, թե հոգու մասին։ Եվ ինքը ամենակալ Տիրոջ նպատակ հետեւյալն է, որ մենք ամեն օր մտածենք հոգու հացի մասին։ Դավիթը 119-րդ Սաղմոսի մեջ ուշադրություն դարձրեք, այս մարդը ինչ աղոթք է բերում եւ որն է իրեն բուն նպատակը։ 119-րդ Սաղմոսի մեջ գրված է 97 համար եւ 98 համար։ Որքան եմ սիրում քո օրենքը,
ամեն օր նա իմ մտածմունքն է։ Քո պատվիրանքները ինձ իմաստուն են անում իմ թշնամիներից, որտեղ նրանք հավիտյան իմս են։ Դավիթի ուշքի միտքը մեկն էր, ասե խոսքը, հոգևոր կերակուրը, կամ 81-82 համարներ 119 Սամոսի։ Իմ անձը մաշվեցավ քո փրկությանը սпасելով, բայց ես քո խոսքին հուսացա։ Իմ աչքերը մաշվեցան քո խոսքին ցանկալով։ Ես ասում եմ, երբ մխիթարես ինձ։ Թող Տերը օգնական լինի ինձ եւ քեզ, բայց ավելի շատ ուզում եմ կանգնել այս մտքի վրա։ Ինչ է հորդորում եւ ինչ է ասում ամենակալ Տիրոջ խոսքը։ Մի տանես մեր փորձության, այլ ազատիր մեզ չարիցը։ Մի տանիր մեզ փորձության, այլ ազատիր չարիցը։ Նախապես ասում եմ հետեւյալը. Աստված մարդուն չար բաներով չի փորձում։ Ասե փորձության հիմքում ընկած է մեկ բան՝ մարդու կատարելությունը։ Փորձության հիմքում ընկած է մեկ բան, որ մարդը տեսնի իր իրական պատկերը։ Ասե փորձության մեջ չկա չար բան, այսինքն Աստված այդ փորձության միջոցով մարդուն չի տանում դեպի մահ։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, այսօր շատերը խորում մտածում են, իրենց կյանքի մեջ խնդիրը, խնդիր եղավ, ասում են, ինչի է, Աստված չէ հեղինակը։ Այսօր այս խնդրի առաջնային խնդիրը, որ լինում է քո կյանքի մեջ, այդ խնդրեմայինը հեղինակը դու ես։ Շարունակության մեջ մենք ասում ենք, ազատիր մեզ չարիցը։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, երբ որ մենք ասում ենք ազատիր մեզ չարիցը, մենք ինչ ենք առաջինը մտածում։ Մտածում ենք հակառակորդը, չէ՞, կամ չար մարդիկ։ Քուրեր ջան, եղբայրներ ջան, կհիշեք, ղովտը դուրս էր գալիս, հրեշտակին պատվիրեցավ, ազատեք ձեր անձը, դուրս եկեք, բայց հետ չնայեք։ Երբ որ կարդում ենք նաև Ծննդոց կարդամ 32-րդ գլխի մեջ գրված հետևյալ համարը, ուղղակի կուզեմ այս մտքերը լուրջ նայենք, եւ նայենք ինչ է ուզում ասել մեզ ամենակալ Տիրոջ խոսքը։ Ծննդոց 32-րդ գլխի 11-րդ համարում նայեք ինչ է ասում Տիրոջ խոսքը։ Սա այն դրվագն է, որ Հակոբը հետ է վերադառնում եւ ինչ աղոթք բերում ասում. ազատիր հիմա իմ եղբայր Եսավի ձեռքից։ Եվ շատ համարներ կա, որտեղ որ գրված է ազատիր թշնամիներից, հակառակորդներից։ Եվ երբ որ մենք նայում ենք ամենակալ Աստված շատ անգամ հակառակորդներից ազատել է։ Ազատել է նորից նույն վիճակը։ Այդպես է թե չէ։ Ինչ է պետք, քուրեր ջան, եղբայրներ ջան, որ մենք ազատվենք եւ որն է մեզ համար ամենաառաջին մեծ թշնամին։ Պողոս առաքյալը Հռոմեացիս 7:14-ում ինչ էր ասում։ 24-ում ներողություն։ Ինչ խղճալի մարդ եմ ես, ով կազատի ինձ այս մահի մարմնից։ Եղբայրը որ ասեց, օրենքը ցույց է տալիս, որ մեր մեջ կա այդ բնությունը։ Եվ այսօր ինձ եւ քեզ համար առաջի համար մեկ թշնամին մեր եսն է, մեր անձն է։ Եթե այսօր ասված մեր ամեն հարցերը լուծի, նորից նույն վիճակն են, գիտես։ Հիշում եք Հոբը 5:10 համարում ինչ էր ասում, ասված 6 նեղությունից քեզ կազատի։ 7-րդում քեզ բան չի պատահի։ Ասված պատրաստ է ազատելու ամեն վիճակից, բայց հարցս հետևյալն է։ Այդ դժվարություններից ազատեց, հարց մեղքի բնությունից ազատված ես թե չէ։ Եղբայրս, քույրս, կա ընդամենը մեկ ազատման միջոց, հին բնությունից, որ դու չմեղանչես։ Եվ Պողոս առաքյալ ուշադրություն դարձեք իրեն խոսքերի մեջ ինչ էր ասում, գրված է Առաջի Կորինթացիս 9:27, ես իմ անձս կճնշեմ ու կնվաճեմ։ Առաջի Կորինթացիս 15:31-ի մեջ գրված է, ես ամեն օր կմեռնեմ։ Ինչ էր հասկացել Պողոս առաքյալը։ Քուրեր ջան, եղբայրներ ջան,
Այսօր կան միջոցներ, վիճակներ, երբ որ դու մեղանչում ես, եղբորդ եմ, քրոջ եմ, բարեկամի, կնոջ ամուսնու, երեխայի, կա միջոց գնալ այնտեղ ընկնել, ոտքերը ներողություն խնդրել եւ իրոք թողություն կամ ներողամտություն ստանաս։ Նաեւ կա վիճակ, երբ որ դու Աստծո առաջին ես մեղանչում, զղջաս, խոստովանվես Աստված ողորմություն անում, բայց քույրս, եղբայրս սկզբից ասեցի, կա թողություն եւ կա ազատագրում։ Դու այսօր կարող ես ամեն անգամ սխալ գործել եւ թողություն ստանալ, խոստովանվել, բայց Աստծո նպատակը մեկն է՝ ազատվել։ Ազատիր մեզ չարիցը։ Այսօր ինչ որ լինում է մեր կյանքի մեջ, ցավոք քրիստոնյաների կյանքում սա կա, կամ մեղադրում են հակառակորդին, լինում է մեղադրում են մարդկանց եւ մեղասուր լինում է բա որ ասում են մեղադրում։ Եղբայրս, քույրս, այսօր Աստված ուզում է, որ ես եւ դու կարողանանք հասկանալ հետեւյալը, որ առաջնային խնդիրը ամենակալ Տիրոջ, որ այստեղ ասում է ազատիր չարիցը, մենք մեր հին բնությունից ազատագրվել ենք։ Եթե չազատագրվես, եղբայրս, քույրս, 1 օր, 5 օր հետո, 10 օր հետո նորից նույնը կգրնես։ Ինչքան եղը, երբ որ մենք խնդիր ենք ունեցել, ծանր վիճակ։ Հիվանդություն եղել, պրոբլեմ եղել, դժվարություն եղել, ընկել ենք Տիրոջ առաջին, զղջացել ենք, խոստովանվել ենք, ասել ենք Տեր, ողորմությունը այլևս այդ վիճակին չեմ տառնում։ Ինչքան է եղել։ 1 ամիս հետո նորից նույն մարդը։ Այդպես է թե չէ։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, ինչի համար, որտեղ մեր մեջ հին բնությունը մեռած չէ։ Այսօր մեր ամեն մեկի աղոթքի հիմքում ընկած է մեկ բան, այդ հին բնությանը կերակրել։ Միջև քո մեջ հին բնությունը չմեռնի, Աստված քեզ հետ գործ չունի։ Եղբայրը որ խոսեց 7-րդ գլխում գրված տողերը, որ մարդը օրենքով կապված է, կինը կապված է օրենքով մարդու հետ, եւ չի կարող ուրիշ մեկին կնության գնալ, միջև այն մեկը չմեռնի։ Ես եւ դու այսօր չեն կարող Հիսուսի հետ մեկանալ, միջև մեր մեջ հին բնությունը չմեռնի։ Ինչ էլ ուզում ես արա, այդ մեկությունը միությունը չի լինի։ Գրված է, կամ չգիտեք, եղբայր, որովհետև օրենք գիտեցողներդ եմ խոսում, որ օրենքը մարդի վրա տիրում է, քանի որ նա կենտանի է։ Որտեղ մարդ ունեցող կինը իր կենտանի մարդի հետ կապված օրենքով, բայց եթե մարդը մեռնի, մարդի օրենքից արձակված է։ Ուրեմն, քանի որ մարդը կենտանի է, նա շնացող է կոչվում, եթե ուրիշ մարդի կնա, բայց եթե մարդը մեռնի, օրենքից ազատ է, որ շնացող չլինի, եթե ուրիշ մարդի կնա։ Այսօր դու չես կարող Քրիստոսին կնալ, որտեղ քո մեջ հին բնությունը մեռած չէ։ Քուրջ ջան, եղբայրներ ջան, ուղղակի սրտացավս հետևյալն է, ես եւ դու ամեն անգամ աղոթում ենք, բայց աղոթքի պատասխան չկա, ինչի։ Որովհետեւ ներողություն, Առակաս գրքի մեջ Սողոմոն իմաստունը պարզ եւ մեկ ճշմարտություն ասում մեր բոլորի համար։ 15:29 համարի մեջ գրված է. Հերու է Տերը ամբարիշտներից, բայց լսում է արտարների աղոթքը։ Ինչի իմ աղոթքին պատասխան չկա, որն է պատճառը։ Այս մասին ես եւ դու ունենք մտածելու տեղիք։ Գիտեք, շատ անգամ է խոսում աղոթքից։ Բազում տեսանկյուններից, ուղղություններից եղբայրները մանրակրկիտ բացատրում են։ Բայց այսօր եղբայրս հիշիր հետևյալը. Աստված օրենքի Աստված է։ Եվ Աստված կանգնած է իր խոսքի հետևում։ Իր խոսքը պիտի կատարվի։ Սաղմոսների մեջ ինչ էր ասում, որ իր խոսքը իր անունից վերջ ասեց։ Երեմիայի մարգարության մեջ գրված է, որ ես պիտի հսկեմ, որ իմ խոսքը կատարվի։ Եվ իրեն խոսքը այո եւ ամենը պիտի կատարվի։ Եվ գրված է. Աստված արտարի աղոթքը կլսի։ Ինչի իմ աղոթքի ցայնին պատասխան չկա, որն է պատճառը։ Սա համար ես եւ դու պիտի խորենք մտածենք, այս օրինակը տամ, որը գրված է 3-րդ թագավորաց գրքի մեջ, բազում անգամ ես համար հիշեցնում եմ ես, խոսքը Եղիայի աղոթքի մասին է, որ
Բաղի մարգարեները աղոթեցին, Բաղի մարգարեների աղոթքին պատասխան չկար, հերթը Եղիային էր։ Եղիան ինչ կերպ սկսեց գործել եւ աղոթքի ինչ կերպ սկսվավ։ Երրորդ Թագավորաց 17-րդ գլխի 30 համարից գրված հետեւյալ տողը։ Այն ժամանակ Եղիան ասաց բոլոր ժողովրդին. Ինձ մոտ եկեք։ Եվ բոլոր ժողովուրդը եկավ նրա մոտ։ Եվ նա նորոգեց Տիրոջ սեղանը, որ քանդված էր։ Եղիան վեր առավ 12 քարեր Հակոբի որդկանց թվի չափով, որ Տիրոջ խոսքը եղավ նրան, թե Իսրայել լինի քո անունը, եւ այն քարերիցը մեկ սեղան շինեց Տիրոջ անունով, եւ սեղանի շուրջը մեկ փոս շինեց։ Քուրաշ ջան, եղբայրներ ջան, ինչ եք մտածում։ Եթե բոլոր ժողովուրդը չկար Եղիայի մոտ, երբ որ սեղանը վերականգնում էր, այդ 12 քարը չլիներ, լիներ 7 կամ 8 քար, հարց եմ տալիս, աղոթքին պատասխան կլիներ, թե չէ։ Այսօր Աստված ինձ եւ քեզ հետ խոսում, ինչ ասում։ Եկեք ինձ մոտ, ես եւ դու պիտի գնանք։ Այսօր ամեն մեկս կենտանի քար ենք։ Եվ այդ սեղանը վերականգնելու համար ամեկս պիտի կանք։ Եթե ոչ, աղոթքին պատասխան չկա։ Ես ուղղակի ուզում եմ հարց տամ առաջինը ինձ եւ ցես։ Կհիշեք մեր մամիկոն եղբոր տղային Սամվելի վիճակը, երբ որ գլխին այդ մեծ երկաթ ընկել էր, բժիշկները ընդհանրապես հույս չէին տալիս։ Աստված ողորմություն արեց։ Որից է մեկ բժշկական միջամտությունը այստեղ անկարող էր։ Աստված ողորմություն արեց։ Ինչի հետևանքով։ Հիշում եմ, բոլորը աղոթք էին անում։ Բայց այսօր հարցս հետևյալն է. ունենք խնդիրներ, խնդիրներ, ունենք հիվանդներ, ունենք վերջը շատ անձնավորություններ, որոնք որ այդ աղոթքի պատասխանին են սպասում, բայց պատասխան չի։ Թող Տեր օգնական լինի։ Այսօր խնդիրը իմ եւ քո մեջ է։ Քուրես ջան, եղբայրներ ջան, ուղղակի որոշումով խնդրանք։ Քրիստոնյայի ամենամեծ զենքը աղոթքն է։ Հիշեք, տանել մարգարության մեջ մարդիկ ուզում էին տանելին շարքից հանել, իրանք հասկացան եւ հասկանում են ընդամենը մեկ բան, որ տանելին անհնարին է շարքից հանել, որովհետեւ տանելը աղոթող անձնավորություն։ Իսկ որպեսզի շարքից դուրս գա, ընդամենը մեկ բան էր պետք՝ տանելին աղոթքից կտրել։ Եվ գրված է հրովարտակ ստորագրվեցավ, որ որից է մեկ անձնարություն, մեկ ամիս ժամկետում, որից է մեկ իրենց ասուն աղոթ պիտի չանե։ Բայց Սուրբ Գրքում, երբ որ մենք կարդում ենք, գրված է հետևյալ տողը, 6-րդ գլխի մեջ 10 համարից կարդում ենք, գրված է. եւ երբ որ Դանիելը իմացավ, թե հրովարտակը ստորագրվեցավ, գնաց իր տունը։ Եվ իր պատուհանները բաց էին վերնատանը դեպի Երուսաղեմ։ Քուրս ջան, եղբայրներ ջան, պատուհանները չփակեց։ Չմտավ ներքին սենյակ, կամած ձայնով չաղոթեց, գրված է։ Իր պատուհանները բաց էին վերնատանը դեպի Երուսաղեմ։ Եվ օրը 3 անգամ նա ծունկի վրա էր գալիս, աղոթք էր անում, գովապանում էր։ Իր Տեր ասուն, ըստ որում նա սրանից առաջ այսպես էր անում։ Եվ գիտեք ինչը պահես տանելին։ Ես հավատում եմ մեկ բան, աղոթքը։ Ես հավատում եմ, որ գուպի մեջ նորից տանելը աղոթում էր։ Բայց ինչպես որ մեզ ամենակալ Տիրոջ խոսքը Հակոբոսի միջոցով հիշեցնում է, իմ եւ քո աղոթքը պիտի լինի այսպես։ Ինքը տանելը հավատում էր, որ Աստված իրենից վախեցողներ 4 կողմը հրեշտակներով կշրջափակե։ Հակոբու առաջի գլուխ 6-րդ համար։ Միայն թե թող հավատքով խնդրե առանց երկմտելու, որտեղ երկմտողը նման է ծովի հոմակոծած տատանված ալիքին, այն մարդը թող չկարծե, որ Տերիցը մեկ բան կառնե, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում։ Ինչ որ կխնդրեք, հավատքով խնդրեք։ Եվ համոզված եղեք, որ Աստված աղոթքի պատասխանը կտա ամեն։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի, ամեն բանից առաջ եղբայրներ, քույրեր,
Դավիթը 122-րդ Սաղմոսի մեջ սպես է սկսում. Ես ուրախ եղա, երբ որ ինձ ասացին, թե Տիրոջ տունը գնանք։ Վստահ եմ, որ բոլորդ էլ ուրախ եք այսօրվա համար, չնայած առավոտյան եղանակը բարենպաստ չէր, բայց թող մեզ այս աշխարհում ոչինչ չխանգարե Աստծուն պաշտելու եւ երկրպագելու համար։ Ես այստեղ էլ հոգսերը կարդացի, հիմնականում գրված էր հոգսիս համար, հոգսերիս համար, բայց սրտիս մեջ պես կմտածեի Երանի այն հավատացյալին, ում հոգսերը չեն խանգարում, որ ինքը Տիրոջը քաղցր լինելու համը առնի։ Կիմանաս, բոլորս էլ հոգսեր ունենք, խնդիրներ ունենք, դժվարություններ ունենք, պատկերացումներ ունենք, բայց դրանք ինչ կապ ունեն, որ մենք հավիտենական կյանքի զավակներ ենք, մենք երկնքի համար ենք։ Եթե հոգսերն ու խնդիրները խանգարում են քեզ, խանգարում են ինձ, որ ես լիարժեք Տիրոջ ներկայությունը վայելեմ, ես մտածում եմ, որ մենք դեռ հոգևոր ընթացքի մեջ աճելու շատ տեղ ունենք։ Մենք ամեն անգամ հավաքվում ենք եւ տաճար լինելու համար, տաճարը կառուցվելու համար ամեն անգամ մի քար այդ տաճարի վրա դրվում է։ Ամեն պաշտամունքին դի մի քար, ամեն խոսքից, ամեն պաշտամունքից մի քար դրվի մեր հոգևոր տաճարի վրա, կառուցվի տաճարը, հասնի իր նպատակին, որի մեջ պետք է ապրի Տերը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Դրա համար երանի են հավատացյալին, ով ավելի շատ ապրում է ոչ թե հոգսերով, խնդիրներով, այլ ինքը աշխատում է հաղթահարել այդ ամենը իր հոգու աշխարհում եւ կարողանում է Տիրոջը վայելել։ Մենք եղբայրներ, քույրեր, ամենակարևոր բանն է Տիրոջը ճաշակել։ Գրված է, չէ, ճաշակեցեք եւ տեսեք, որ Տերը քաղցր է։ Այսօր մենք կարող ենք ճաշակել, որ Տերը քաղցր է։ Կարող ենք Քրիստոսով մխիթարվել, եկեղեցին ձեր լսածները, իմացածները եւ եկեղեցու մեջ ձեր գտնվելը հարց տվեք ձեզ, կօգնե ձեզի, որ Քրիստոսով մխիթարություն գտնեք, որ ձեր կյանքում անձնական ապրեք, հոգևոր ապրեք, Տիրոջը վայելեք, մխիթարվեք, ուրախանաք, կյանքը իմաստավորվի Քրիստոսի ներկայությամբ։ Եղբայրները հիշեցրին, մենք որ մի ժամանակ եղել ենք աշխարհում, մենք աշխարհի մեջ չենք ունեցել լիարժեք ուրախություն, չենք ունեցել լիարժեք խաղաղություն։ Մեր մարդկային փառքը, որը մեզ խաբել է, տարել է մեզի իր հետևից, ժամանակավոր վայելել ենք անձի փառքը, կյանքը, բայց մեր հոգու աշխարհը կատարյալ խաղաղություն ու հանգստություն չի գտել։ Մարդը սիրում է առանձնանալ, մարդը սիրում է իր փառքը, մարդը սիրում է ինքը լինի ուշադրության կենտրոնում, մարդը ուզում է ցկտվել, հասնել ամեն բանի, որով ինքը կբարձրանա մարդկանց աչքին, շատերի աչքին, մարդը մենք աշխարհում ապրել ենք մեր անձնական բարձրության համար եւ այդ բարձրությունը եղբայրներ, քույրեր, շատերիս կյանքի մեջ եղել է թողել է իր վատ հետևանքները։ Այսօր մենք եկել ենք Աստծուն ներում գտնելու, Իրանից ողորմություն խնդրելու։ Դավիթն ասում է, երանի նրանց, որոնց մեղքերը ներվեցան, երանի են մարդուն, ով էս աշխարհում ճանաչում է Աստծուն,
Դավիթը պատվիրեց Սողոմոնին, ասեց. «Որդյակ իմ Սողոմոն, ճանաչիր քո հոր Աստծուն, նրա առաջ կատարյալ վարվիր»։ Երանի են հավատացյալին, ով ինքը իր անձնական կյանքում կարողանում է Տիրոջը վայելել եւ ոչինչ չի խանգարում իրան, որ ինքը գնա իր հոգին, գնա Աստծո հետևից, մխիթարվի, լցվի, ուրախանա եւ նայե Աստծուն։ Երանի են հավատացյալին, ում ներսը կապված չէ աշխարհի հետ, իրան ոչինչ չի խանգարում, մարդկային հարաբերությունները, ստացվածքը, մարդկանց ասածները, մարդկանց, չգիտեմ, խոսքերը, շատ բաներ չեն խանգարում իրան, ինքը մնում է նույնը, իր հոգու աշխարհը մի ուղղություն ունի, ինքը բռնել է Աստծուն վայելելու ճանապարհը, ինքը բռնել է Աստծո հետ ապրելու ճանապարհը, իրան ոչինչ չի խանգարում այս աշխարհում, հոգսեր կան, խնդիրներ կան, դժվարություններ կան, չգիտեմ, մարդկային հարաբերություններ կան, ոմանց համար սիրելի է, ոմանց համար ատելի է, կապ չունի, նա հավատքի է եկել մի բանի համար, որ ինքը իր հոգին ճաշակե եւ վայելե Տիրոջ ներկայությունը, նա անցնում է ճանապարհ, իր միայն ֆիզիկական ոտքերը չեն, որ ճանապարհ են անցնում, իր հոգին գնում է Աստծո խոսքի հետևից, որտեղ հասնի։ Եղբայրներ, քույրեր, մենք հավատքը իմաստավորվում է, երբ որ մենք ավելի խորը մեր հոգու աշխարհում ենք գնում Քրիստոսի հետևից, մենք ավելի իմաստավորվում է հավատքը, երբ որ աստվածապաշտությունը արտաքինից գնում է ներսը, եւ մենք տեսնում ենք մեր ներսը, տեսնում ենք մեր բնությունը, ինչպես եղբայրները խոսեցին, տեսնում ենք Աստծո կարիքը, տեսնում ենք մեր խեղճությունը, տեսնում ենք, որ այս աշխարհում ոչինչ չկա մարդուն ուրախացնող, տեսնում ենք, որ մեր անձի մեջ էլ ոչինչ չկա, մեր փառքը սուտ էր, տարիներ շարունակ 40-50 տարի գնացինք ապրելու այնպես, ինչպես մենք էինք ուզում, աշխարհի պես, գնացինք ապրելու 50-40 տարբեր տարիներ մաշեցրեցինք մեր օրերը այս աշխարհում անձի պես ապրելու, բայց չգտանք ուրախություն, չգտանք հանգիստ, ովքեր են գտել, Տերը Տիրոջ խոսքն ասում է, Տիրոջ օրենքը անարատ է, հանգստացնում է հոգին։ Այսօր եղբայրներ, քույրեր, շատերս այս աշխարհում հանգիստ չունենք, շատերս մխիթարություն չունենք, շատերս պատճառաբանում ենք հոգսերը, խնդիրները, մարդկանց, մեզ, չգիտեմ, վիրավորողները, հանգիստ չթողողները, բայց այդ ամենը կապ չունի, եղբայրներ, քույրեր, այդ ամենը կապ չունի, որ դու ապրես Աստծո հետ։ Հավատքի գաղտնիքը սրա մեջ է, քեզ ոչինչ, անգամ քո անձը չի խանգարելու, որ դու ապրես Աստծո հետ։ Մենք սրա համար ենք եկել, որ քեզ քո ներսի կյանքը, եղբայրներ, քույրեր, լինի Քրիստոսով խաղաղ, դու խաղաղություն գտնես, դու կյանք գտնես։ Հիսուսը առակած գրքի մեջ ասել է. «Ինձ գտնողը կյանք է գտել եւ Տերիցը շնորհք կստանա»։ Դու գտել ես կյանքը։ Ես չեմ ասում դու եկեղեցի ես գալիս ես եկեղեցի, ես հարցնում եմ դու կյանքը գտել ես։ Այդ հարցին կարող ես քո մեջ պատասխանել։ Դու գտել ես կյանք, դու գտել ես խաղաղություն, դու գտել ես ուրախություն, դու գտել ես երջանկություն, դու հասկացել ես ինչի ես ծնվել, եկեղեցին օգնել է քեզ հասկանալ ինչի ես ծնվել, ինչի ես աշխարհ եկել, Իմ կյանքի իմաստը ապրելու որն է, կյանքը Նոյի ժամանակներում 120 տարի էր, դրանից առաջ ապրում էին մարդիկ ապրում էին ավելի երկար տարիներ, 900, 600, 700, եւ Տերը ասեց իմ հոգին չմնա այս մարմնի վրա, որտեվ մարդկանց սրտի գաղափարները չար են, դարձրեց 120 տարի, հիմա կյանքը դարել է 60, 70, բոլորը չէ, որ 70-ն ասնում են, կյանքը կարճ է, այդ կարճ կյանքի մեջ ինչ ես ուզում հասկանալ, գնալ քո փառքի հետևից, հասնել մարմնավորին, երկրավորը ուզում ես համարել կյանք, որի մասին դրել ենք մեր սիրտն ու հոգին, թե գնում ես
գնում ես Աստծո խոսքի հետևից, քեզ հարց տվել ես, եղբայրս, քույրս, եթե դու եթե կյանքին չնայես ավետարանի աչքերով չես գտնի, դու կլինես հավատացյալ, բայց չես գտնի հանգստություն, ոչ բոլոր հավատացյալները ունեն հանգստություն, ոչ բոլոր հավատացյալները ունեն խաղաղություն, ուրախություն, դրանք գնում են փորձությունների հետ, վերջանում են, գալիս է փորձությունը, կորում է խաղաղությունը, հանգստությունը, ուրախությունը, որտեղ ներսը, եղբայրներ, քույրեր, կառուցված չէ Քրիստոս կյանքի վրա, որն է կյանքի իմաստը, ինչի ենք ծնվել, ծնվել ենք եկել ես աշխարհ ինչի համար, որ ինչ անենք, որ ասենք սովորական մարդկանց պես ապրենք, տուն, ընտանիք, երեխա, չգիտեմ ով ում հաջողվավ, ինչ հաջողվավ, ինչ ձեռք բերել եւ մեռանք ու գնացինք, եղբայրներ, քույրեր, արդյոք սա է կյանքի իմաստը, մենք պիտի մեռնենք, բայց Քրիստոսը հարություն առավ, նա հաղթել է մահին, նա ազատել է մեղքից ազատ մարդիկ են երջանիկ, մեղքից մեղավոր բնությունից, Ադամից ազատ մարդիկ են երջանիկ, նրանք են ուրախ, նրանք են խաղաղ, նրանք են հանգիստ, որտեղ նրանք ուրիշ ապրելու բան ունեն, իրանց ապրելու բանը այս աշխարհը չէ, իրանք այս աշխարհի մրցակցության մեջ չեն, իրանք չեն ուզում ցույց տալ, երևալ, չգիտեմ իրանց փառքը առաջ գծել, իրանք ուզում են հաճեցնել Աստծուն, ապրել ազատ մեղքից, եսից, փառքից, նրանք են հարուստները, այս աշխարհի մեջի կարևոր բանը, կյանքի գաղտնիքը ավետարանն է բացում մեզ, ունենալ Քրիստոս, ունենալ Աստված եւ հարուստ լինել իրանով, մնացածը սուտ բաներ է, ամեն բան կանցնի, ոչինչ քեզ չի գոհացնի, աշխարհը իր ցանկություններով կանցնի, քո ցանկությունները քեզ չեն կշտացնի, ինչի էլ որ հասնես այս աշխարհում ու ձեռք բերես չես դառնա երջանիկ, այդ բոլորը մարմնիդ համար են, մարդկային փառքիդ, հոգիդ մնալու է սոված, հոգիդ մնալու է նորից նույնը, քեզ չի բավարարելու, որտեղ հոգին քո մեջ տրված է երկնքից, մարմինը հող է, դրա համար էս հողին է ցկտում աշխարհին, հոգին երկնային է, նա կարիք ունի Աստծո, նրա տեղը աշխարհը չի լրացնելու, հոգուտ աշխարհում ոչինչ չկա, որ լրացնե, նա Քրիստոսի այրամբ պիտի կնվի, մարմնի իշխանությունից ազատվի, բանդից դուրս գա, լինի լիարժեք ազատ աշխարհի սկզբունքներից, մեղքից, սուտից, որ դու լինես երջանիկ, երջանկությունը հոգու աշխարհում կատարվելիք Քրիստոսի գործն է եւ նրա շնորհքը, դա ինչ որ օդից կախված առարկա չէ, մի օր ընկնի քո մեջ, քո տան մեջ, ընկնի քո տան մեջ, դուք դառնաք երջանիկ, դա քո մտածմունքների մեջն է, քո խորհուրդների մեջն է, արդյոք դու ինչպես ես տեսնում կյանքը, դու Աստծո վախը, Աստծո խոսքն ասում է, Աստծո վախը սուրբ է, Տիրոջը ճանաչելը հանճար է, Աստծո խոսքն է ասում, այս աշխարհի իմաստունները նրանք են, որ լսում են Աստծուն, խոնարհվում են Աստծո խոսքի առաջ, նրանք են իմաստունը, նրանք են թանկ Աստծո համար, որտեղ նրանք հնազանդվում են, լսում են, նրանց համար կյանքը իրանց պատկերացումները չէ, իրանց մտքերն ու խորհուրդները չէ, նրանք չեն եկել Աստծուց, ինչ որ մի բան ուզելու, նրանց համար ամենաթանկը Տերն է, եղբայրներ, քույրեր, մի ժամանակ եղավ, որ ես տարիներ առաջ աշխատանքի բնույթով տնից բացակայեցի մի 6 ամիս, երբ որ պիտի հետ վերադառնանք տուն, երբ որ պիտի տուն գանք, դե զանգում ես տուն, երեխեքը տարբեր հասակի, 1 տարեկան կա, 2 կա, 5 կա, 8 կա, 10 կա, 15 կա, ամենաշատը 16-17 տարեկան, եւ բնականաբար, երբ որ տուն պիտի գաս, հայրը հարցնում է, ինչ պիտի բերեմ, ինչ բերեմ, հետս ինչ բերեմ, ինչ եք կարծում, ով ինչ կուզե, երեխաները ինչ կուզեն, ինչ եք կարծում, երեխաները ինչ կուզեն, տարբեր տարիքի երեխաները տարբեր բաներ կուզեն, փոքրները կոնֆետ կուզեն, մի քիչ մի 5-6 տարեկան հեծանիվ կուզեն, մի քիչ դպրոցական նոր քայլերը անողները հեռախոս կուզեն,
բայց մեծերը կսեն պապա ջան դու արի, մենք քեզի կուզենք։ Դու ինչ կուզես։ Դու ինչ կուզես։ Արդյոք Աստծո տվածների մեջ է քո հոգսերի լուծումը կուզես։ Այդ հոգսերի տեսնում ես հոգսերը չլուծվավ, չես կարող Տիրոջ քաղցր լինելու համը առնել։ Կյանքդ քո ուզածով չդասավորվավ, ինչ կապ ունեն ձեր կյանքի նեղությունները Աստծուն պաշտելու հետ։ Ինչ կապ ունեն ձեր կյանքի հոգսերը Տիրոջը քաղցր համը առնելու հետ։ Հիսուս Քրիստոսը այս աշխարհից դեր տար հորը, գիտեր, որ ինքը պիտի մի ժամ, 2 ժամ հետո բռնվի, չարչարեն, սպանեն, իրան խաչեն, բայց այդ ամենը իմանալով հանդերձ նրա կյանքից ոչինչ չպակսավ, սիրելով զանոնք մինչև վերջն էլ սիրեց նրանց։ Սերը Աստվածային կյանքը դու որ պիտի սիրես, քեզանից քո հոգին պիտի լինի պարարտ, քեզանից քաղցրություն, հեզություն, սեր պիտի բխե, դա ինչ կապ ունի քո հոգսերի հետ, որ քո հետ խոսալ չի լինում, հոգսերդ շատ են, խնդիրները շատ են, ինչ կապ ունի Աստվածային կյանքը քո կյանքի խնդիրների հետ, երբ որ պիտի Քրիստոսով լցված հոգի ունենաս, պարարտ լինես, կյանքի աղբյուրով լցված լինես, երկնային Սուրբ Հոգով մկրտված, Աստծո Հոգով լցված անձնավորություն ես, երկնային կյանքը պիտի բխե իմ ու քո մեջից, հավատացյալի մեջից, եղբայրս, քույրս, մենք երանելի ենք այս աշխարհում, մենք բռնել ենք հավիտենական կյանքի ճամփան, մենք գնում ենք երկինք, Հիսուսն ասաց, ես եմ ճամփան, ճշմարտությունը եւ կյանքը, մեկը հոր մոտ չի գնում, եթե ոչ ինձանով, մենք ուզում ենք, հավաքվել ենք այստեղ, որ գնանք հոր մոտ, Հիսուս Քրիստոսի միջոցով, ինքն է այդ ճանապարհը բացել, ինքն է մեր կյանքի մեջ այդ դուռը բացել, ինքն է ներել մեզ, ինքն է քավել մեզ, ինքն է ողորմել, ինքն է շնորհել, ինքն է մեռել, ինքն է զոհը եղել, պատարագը եղել, ինքն է մեր մեղքերի վրա վերցրել, ինքն է ամեն բանի մեջ Աստծո որդին, որ Հայրը ուղարկեց մեզ սիրելով պարգև երկնքից Աստծո որդուն, որ մենք նրանով կյանք ունենանք եւ ավելի ունենանք, եղբայրներ, քույրեր, հավատացյալը կյանք ունի, իրան այս աշխարհը պետք չէ, աշխարհի փառքը պետք չէ, աշխարհի փառքը ոչինչ է, ամեն տեղ ուր գնում ես այս աշխարհի շրջապատների մեջ մարդիկ իրանց փառքը, իրանց անունը, իրանց խոսքը, ամեն տեղ իրանց ցույց տալը, իրանց երևալը, մեզի դա պետք չէ, մենք ունենք կյանք ապրելու, մեզ աշխարհը պետք չէ, մեր անձի կյանքը Հիսուսն ասեց, ուրացեք, անձը ուրացեք, ուզում ես ուրախություն ունենաս, ինչի համար չունենք, որտև անձը չենք ուրացել, որտև մեր խաչը Հիսուսի հետ խաչված չենք, Հիսուսն ասեց, իզնից սովորեք, որ ես հեզ եմ և սրտով խոնար, և ձեր անձերին հանգստություն գտնեք, հանգիստ ես ուզում, հանգստությունը կառույց է, հանգստությունը Աստվածային բնության մեջն է, հանգստությունը մարդկանցից ազատվելը չէ, հանգստությունը քո խնդիրների լուծման մեջ չէ, հանգստությունը Աստվածային բնության մեջն է, որդու տեսակի մեջն է, իրա նման խոնարհվեք Աստծուն, Հորը, Աստծո խոսքին, որպեսզի մեր սրտերը հանգիստ գտնեն, եղբայրներ, քույրեր, մեր ներքին աշխարհը խռոված է, որտև հոգին չի ուզում խոնարհվել Աստծո խոսքին, մեր ներքին աշխարհի խռովությունը, վիրավորանքները, չգիտեմ, մեր հոգու ցավերը, ամեն ինչ նրանից է, որ մենք չենք ուզում խոնարհվել Աստծո խոսքին, եղբայրներ, քույրեր, խոնարհվիր Աստծո խոսքին, հանգստություն գտնես, իրա կամքի պես ապրիր, իրա ուզածի պես, հաճեցրա Աստծուն, սա է ճիշտը, ուրիշ ճշմարտություն չկա, աշխարհում բոլորը խոսում են ճշմարտությունից, բայց Հիսուսն ասեց, ես եմ ճշմարտությունը, ուրիշ ճշմարտություն չկա, եթե ճշմարտությունը չբացվի հավատացյալին, ինքը կմնա ժամանակավոր հավատքի մեջ, իր համար հավատքը կլինի զբաղմունք, ինքը կզբաղվի հավատքի մեջ, ինքը եթե ճշմարտությունը չբացվի հավատացյալին, ինքը հավատքի իմաստը խորը չի իմանա, ինքը ընդամենը կուզե կանֆետ, հեծանիվ, հեռախոս, ոչ թե Տիրոջը, եղբայրներ, քույրեր,
դրա համար թող Տերը օրհնեց ես, իմաստություն տա, Աստված մի հետարքիր համար կա, իմ սիրելի համարներից ես ուզում եմ կարդամ, ես ուզում եմ Հոբի գրքից կարդամ եւ ավարտեմ, շատ կարևոր իմ շատ սիրելի խոսքերից է, Հոբի գրքի մեջ ես ուզում եմ կարդամ, այս խոսքերը եղբայրներ քույրեր, կարող եք գնանք տունը կարդաք, Հոբ 21-րդ գլուխ, 23, 24, 25 համարները, տեսեք ինչ է գրված, մեկը մեռնում է իր կատարելության մեջտեղը, բոլորովին հանդարտ ու հանգիստ, նրա անոթները լիքն են կաթով, նրա ոսկորների ծուծը հյութալի է, իսկ մյուսը մեռնում է դառն հոգով եւ բարիք չի ճաշակել, այս աշխարհում բոլորս պիտի մեռնենք, մի օր պիտի կա, որ մենք պիտի այս երկրավոր կյանքին հրաժեշտ տանք, բայց ասում է, որ մարդ կա մեռնում է հասած կատարելությանը եւ այդ կատարելության հասած մարդը, որ այս աշխարհից գնում է, իր ներքին աշխարհը հանդարտ է ու հանգիստ, լուծվել է, իր հոգու դատը Տերը վարել է, իր ներքին աշխարհը ունի խաղաղություն, անմահությունը եկել է, մեղքը պարտված է, մահը պարտված է, իր ներսը հանգիստ է, որտեվ ինքը անմահ է, ինքը ունի այդ տեսողությունը, ինքը հանգիստ է։ Այսօր մարդիկ մահանում են իշքան դժվարության մեջ, խռովության մեջ, այսօր մարդիկ մահանում են իշքան անկատար, ոչ կատարյալ, իշքան խռովության մեջ, նեղության մեջ, դժվարությունների մեջ, բայց նրանք, որոնք այս աշխարհում բարիք ճաշակեցին, իրանց անոթները լցվավ կաթով, Աստծո խոսքով, նրանք այս աշխարհում գտան Տիրոջը, նրանք գտան հանգստություն, նրանք հասկացան կյանքի իմաստը ապրելու, նրանք գնում են այս աշխարհից ուրախ ու զվարթ, որտև հանդիպելու են Աստծուն, ինչպես Հովսեփը, ինքը Եգիպտոսի երկրի մեջ աչք չուներ իր աթոռին, Եգիպտոսի երկրի մեջ աչք չուներ կառավարիչի պաշտոնին, իր սիրտն ու միտքը մի բան էր, իր եղբայրներին հարցրեց, իմ հայրը ողջ է, եւ ինքը պատվեր տվավ իր ոսկորները, որ իր ոսկորները Եգիպտոսից հանեն, որտեւ Եգիպտոսը Իրանը չէր, աշխարհը ծերը չէ, եթե ապրում եք երկու կյանք, աշխարհի կյանք, հավատքի կյանք, մենք տեղ չենք հասնի, եղբայրներ քույրեր, Տերը թող օրհնեց ձեզ, իմաստություն ու շնորհք տա։